Eli Tarus Panak Jumpy Mans and Zankan Vanderman. I don't clam. It's a gate galaxy, it galaxy, you don't clam. Sena make double shots. Inch cast a galaxy, I'm going to get a ticket. Juan Gonzalez, normal. Եվ այսպես ես այս պահին կտամ այն մասնակցի անունը, ով նախագծում է, Ինա Սայաձյանը։ Մտածում էի նորից կկրկեմ վելու են ույնը ամենավերջում եմ մնալու, բայց Փառք Աստծո անունը շուտ կարդացին, շատ շնորհակալ եմ։ Այն մարդկանց, ովքեր իմ օգտին քվեարկել են, իմ հետ աշխատել են, իմ կողքին են եղել, ովքեր ինձ սիրում են, ես կաշխատեմ էլ ավելի լավ ներկայանալ ձեր համար, ձեր սիրելի Աբրահամ Խուբլերյան։ Աղջիկներով չկչացանք։ Հա, ճիշտ ասում, Մարիամ, աղջիկներով չկչացանք։ Անկեղծ ասած, շատ հանգիստ է, այնքան կանգնած հանգիստ է, չգիտեմ, լարվածություն ընդհանրապես չկար, ու շնորհակալ եմ բոլորին, որ քվեարկ, հա, ինչու, չգիտեմ, երևի, ինձ թվում է, հա, վստահություն կար, որ կմնայի։ Յուր Ադամյանը։ Oh my God! All right, Mariam, get some time to piss. I'm bored, Jumas. I still also return the galley. Harabaki Barbara. Brad, who is this man? Yes, Harkman. Yes, I'm Mariam. But that's me. Yes, I'm doing. Я думаю, что очень хорошо будет это. Это ас. Скажи что-нибудь, Юрий, скажи. Я думаю, что я выйду из этого проекта, но этого не произошло. Лучше, если он кам... Чем спасал бы нас, Эльве? И руки твой монатик есть. Цома Харута, у альтернативы. Артена Сумей, я сам душ мунал. Чиште масум. Уртев хам Цома, хам альтернатива, хам Харута. Шат, уже гусат лавнен. Че узена, янсис вошь мекнен дурска. Բայց ես հապրոյթ է, մեկը պիտի եղը չէ։ Անցապ ծաղոտան։ Երեք վաստակիցներից միայն մեկը այս պահին կմիանա իր ընկերների։ Ժողովրդ, ես ավելի շատ ուզում եմ Հարութը անցնի, քանի որ նա շատ լավ ընկերնա ու իմ համար ամենամաքուր, ամենազնիվ մարդն այս պրոյեկտում։ Շատ տխուր եմ Հարութի համար, ես անկեղծ ասաց միջև վերջ չգիտեի, որ ես եմ դուրս գալու այսօր, այսօրը տենց բրիչուստյա կարային, հիմա պշակաղված եմ, չեմ կարում խոսամ, Հարութի համար շատ տխրեն եմ, չգիտեմ, անսպասել էր իրոք, որ մեզնից մեկը կարա դուրս գա, իրոք իմ համար անսպասել էր, բայց ինչ որ այա, մենք Հարութի հետ ենք, միշտ Հարութի մեր հետը, մեր երյակը միշտ մնալու է հաստատ։ Անսպասելի է ճիշտ է, բայց այո, բայց էսի միատ մեզ փորձ էր, որ մենք արդեն ձերկ բերեցինք, շատ շնորհակալ ենք բոլորին, ովքեր մեզ հետ են եկել, բոլորին ժյուրի անդամներին, ովքեր որ այոների հաշվին, որ մենք հիմա գտնվում ենք այսօր այս բեմում, ակի չգիտեմ, շնորհակալություն ամեն ինչի համար։ Ինչքան որ պետք էր առաջ գնացինք, մնացած մասնակիցները իրոք ուժեղ են եւ արժանի են շարունակելու։ Բոլորն էլ արժանի են։
ինչ ունի սկիզբ, ունի վերջ, բայց ինչ որ մի վերջի սկիզբ, վերջը նոր սկզբի սկիզբն է, այսպես ասած, հա։ Ալտերնատիվ խմբի անունը դերելու։ Կլսեն ու կլսեն։ Այո։ Այո։ Շնորհակալություն բոլորինով ձեզիք ինձ պատերշկանում էր, կվիարկում էր, հավատում էր, որ կարամհոնը երիտն ես տեղ ունենա։ Դավայց ես որոնց վամի։ Ես համերգին եմ, որ ես բեմի վրա տժում էի, այսպես ասած, որովհետև լայվ բենդով երգել է, դա մեծ հաճույք է, ու ես իրոք արել եմ այն, ինչ որ ներսից զգացել եմ, այսինքն ինչ որ մի արհեստական բան չի եղել, շատ շնորհակալ եմ իմ երաժիշտներին, ովքեր իմ հետ նվագեցին։ Երկը հոգնեց, որ գողրին եմ իզնից, ոտև երկը հետք է ուակի զգաս կատարես, ես ինկ արդիկը ուզմունք եմ մի քիչ ավել էր, բայց չխանգարես դա, ինք ես տինքյան է դամենի չէ եղավ, ինկ արդիկը վամարը ստացվեց։ Of pleasure or regret, maybe my treasure or the price I have to pay. I don't wanna close my eyes. I don't wanna fall asleep 'cause I miss you. Սկեր պարի մեջ չէի, չգիտեմ, ամեն անգամ իմ պրոդյուսերը Տիկին Արոշացյանը ճիշտ նշեց, ամեն կեր պարի մեջ մտնելը շատ բարդ է։ Կիսով չափ, այո, կիսով չափ։ Ոչ մի բանից նորմալ է, ես գոհ եմ իմ ելույթից, որովհետև ասենք, իրոք այս երգը մենա երկրորդ տեքստն եմ սովորել։ Իսկ երգն էլ ինքը նշվեց, որ բոլորս էլ գիտենք, որ ինքը հիրոք բարթագույների բարթագույն երկն է։
Սկզբից եկա, որ բոլորին հաջողություն մաղթեմ ու արդեն որ եկա, հենց ստեղ մտա այդ առաջի զգացողությունը, այն էր, որ շատ կարոտեցի, շատ էի ուզում, հիմա էլի ուզում եմ, որ չգիտեմ, լինեի ստեղ, մասնակցեի էլի, ունենայի էլի այդ նույն ապրումները, թե այն տխրությունը, որ մեր ընկերներից մեկը դուրս է գալիս, թե այն ուրախությունը, որ չգիտեմ, ես իմ մտերիմը կամ բան անցանք հաջորդ փուլ, ու հիմա որ նստած ինչ ապրումներ որ ունենում են, բոլորին հասկանում եմ։ Տարբերությունը չափից շատ էր անցած անգամվա ելույթների, որովհետև մամայիս մասին էի երգում ու չգիտեմ, սա զգացողությունները սխառնվել էր իրար ու շատ ժամանակ ես չեմ կարում մամայիս ներողություն խնդրեմ, ասեմ «Մամ ջան, կներես», ու շատ եմ ներվայնացնում, բայց ինքը ինձ միշտ հասկանում է, դրա համար երևի ավելի շատ լցվեց սիրտս ու վերջում այդպես եղավ, անգամ չկարողացա նորմալ խոսել։ Հա, որ ես չեմ փորձել ձեն ցույց տամ կամ ինչ որ լավ եմ երգում, չգիտեմ ինչ, այսօր ես ուղղակի ոնց որ երգեր, օրինակ ինձ ընկեր ունեմ զինվորայինքը, շատ սիրելի ամենամոտիկ ընկերն է, ինքը հիմա ծառայում է, ես միշտ իր հետ այսպես նվագում, երգում ենք երկուսով, ու նույն այդ վիճակը ես այսօր եմ արել, իմ համար երգին եմ, որ ձեն եմ ցույց տվել, ոչ ինչ որ ավելորդ բան եմ արել, սովորական հանգիստ փորձել եմ իմ սրտի խոսքերը փոխանցել բոլոր ծնողներին, բոլոր մայրերին։ Varsha luces intama հուզված եմ հիմա, որտեղ սաղը բոլորի մայրիկները ստեղ են իսկի մջել, այդկան ամիսներ իրան չեմ ձզել, որ խեղթում այս կարոցը, չգիտեմ, նույնիսկ չկարողացա նորմալ խոսք ասեի, չգիտեմ, ամենա ելույթից ամենա սկզբից, վայ կներ, ելույթից ամենա ելույթի հենց սկզբից իրա հետ կապի մեջ ենք, դենց։ Ղեկավարը քո էր, ճիշտ ասած կողդուտն դիսպես էր, բայց արդեն ինչ սես արժեր, եթե իրա տուր է եկել, եթե մամայիս տուր է եկել, ամենակարևորը դիգեր, որովհետև ես որ իրանց տոնն է, եթե իրանց տուր է եկել, ուրեմն բաբշե, սա լավ է։
Կատարվեց իմ մտավախությունը, եվս մեկ անգամ ես մոռացա բառերը, լարվածություն, չգիտեմ, եվ այլն, խոսքեր չունեմ, ուզում եմ ներողություն խնդրեմ մայրամիս դրա համար։ Ես էլ ուզում եմ ներողություն խնդրել, որովհետև ես ինտերվյու տալ չգիտեմ ընդհանրապես, չգիտեմ ինչ եմ անում, դրա համար Էմանուելն է մեր խմբում խոսում, ես ընդամենը երգում եմ։ Բոլորը շատ լավն են, բայց գեղեցիկը եւ շատ սիրունը բեմին սազարքան ամենակ ինքն էր, այդ դրա համար հզվեցի։ Թե չէ ամեն ինչը նորմալ է, ինքը իր կյանքով կգնամ, ենք իրար հետ տարկեր բաներ կարանք անենք, ամեն ինչը չի վերջանում դրան։ Ուղղակի այս նախագծի համար ես հզվեցի, որ շատ գեղ էսթետիկա էր պակասում, այդ էսթետիկան ես իրա մեջ էի տեսնում։ Ալտերնատիվ խումբը այնքան էնտուզիազմով լի ու այնքան շնչող օրգանիզմ էին, որ իրանք ամեն անգամ նոր պուլսացիա են լինելու 100%։ Մեզ համար ափսոսեցի, որ դուրս մնացին։ Ես կուզեի մի քիչ փորձած թանը ամփորձ մածունից կարկախոսից մի քիչ այն կողմ գնանք, իրոք մի քիչ մեզ ամփորձ բաներ ապետ, որպեսզի նոր բաներ մտնի, նոր գույներ մտնի, նոր հետաքրքրություններ մտնի։ Մենք շրջանակով վազում ենք արդեն երկար ժամանակ է, բողոքում ենք, որ ամեն ինչ նույնն է, բոլորը նույնն են անում, օգնեցին կեսնու երկրից, նորերին էլ ճանապարհ չենք տալիս։ Լավ չի։